Այսօր փորձարկում ենք տարատեսակ Օրեոներ։ Ունենք տիրամիսուի համով Օրեո, Օրեոյի պանրիկ և Օրեո չինական, ճապոնական կամ կորեական, չգիտեմ ինչ էր նա գրած։ Հենց սրանից էլ կսկսենք։ Սենց ցան ցան ցան։ Գլանաձև բաներ ունենք, փորձարկում ենք։ 10-ից 1000։ Ամենահամով Օրեոյի պրոդուկտներից։ Որ տեսնեք, անպայման վերցրեք, շատ-շատ համեղ է։ Հաջորդը փորձում ենք Օրեոյի պանրիկ։ Սենց տեսք ունենք։ Համանից ես մեկը։ Շոկոլադը շատ դառն էր։ 10-ից 6-5։ Վերջինը փորձարկում ենք Օրեո տիրամիսուի համով։ Ես որպես տիրամիսուի սիրահար կարողացա անտարբեր անցնել։ Սուրճի հոտն ա գալիս, այս կողմից սենց սպիտակ ա, այս կողմից բաց շագանակագույն։ Շատ արտահայտիչ ա, սուրճի հոտ է։ Գնացինք։ Տիրամիսու չի, մասկարպոնեի համ չեք զգա, բայց կզգաք հետաքրքիր սենց թույլ արտահայտված սուրճի համ։ Գնահատում եմ 10-ից 7։ Դե ինչ, բոլորիդ վստահորեն խորհուրդ եմ տալիս այս մեկը, 10-ից 1 միլիարդ, անպայման կգնեք։ Պակա-պակա։